Հինկտակարանի իմացությունը ընդհանուր քրիստոնեական աշխարհում բավականին թույլ է եւ դա նորմալ է այն իմաստով, որովհետեւ կան շատ խոչընդոտներ, պատճառներ, որ մարդիկ հինկտակարանն ավելի քիչ են ուսումնասիրում, քան նորը։ Եվ եթե դուք ձեզ էլ հարցնեք, դուք նույնչափ տիրապետում եք հինկտականին, որչափ նորին, կարծում եմ պատասխանը պետք է լինի ոչը։ Եվ ինչն է պատճառը, մենք դրա մասին 2 ժամ արդեն ունենք նկարահանած հինկտականի ներկայացության բաժնում, մեր YouTube-յան էջում կարող եք դիտել, եւ դրա պատճառով մենք որոշեցինք եկեղեցում սկսել հինկտակարանյան ուսուցումների շարք եւ անցնել ամբողջ հինկտակարանը, որպեսզի մենք հավասարաչափ աճենք, զորանանք, եկեղեցին Փառք Աստծո 2 ուղղությամբ 2 թղթեր բացատրական քարոզ է հնչում, աստվածաբանություն է քարոզվում, քույրերի հետ առանձին, քույրական եղբայրների հետ առանձին եւ հինկտակարանը կարծես այն բացն էր, որ պետք է լրացնել եւ Փառք Տիրոջ, որ Տերը մեզ հնարավորություն տվեց։ Ովքեր որ մեր գրադարանում տեսել են վերջում դրված Ալեքսեյ Պրոկոպենկոյի գիրքը հինկտակարանի ներածության, մենք սովորում ենք այդտեղից, հիմնական աղբյուրը դա է եւ ինքն էլ մեջ բերում է այնքան աղբյուրներ, որ չենք հասցնի ընթերցենք նույնիսկ, որքան տեղերից է ծաղկաքաղարել եւ հրաշալի մի ձեռնարկ է, որը որ մենք սկսել ենք եկեղեցու հետ անցնել եւ այսօր հինկտակարանի հոբ գրքի ներածությունը մենք միասին պետք է ուսումնասիրենք, որը լավ հասկանալու արդյունքում դուք հոբ գիրքը կկարդաք այլ խորության եւ այլ որակի։ Ուշադրություն դարձնելով այնտեղ այն բաներին, որոնք որ անհրաժեշտ են հեղինակի մտքին, մտադրությանը ճիշտ հասկանալու։ Դուք երբևէ փորձել եք դատի տալ Աստծուն։ Նեբրասկա նահանգի սենատոր Էրնի Չեմբերսը 2008 թվականի օգոստոսին մեղադրեց Աստծուն մարդկանց զանգվածային ոչնչացման մեջ եւ ցանկացավ տեսնել բարձրալին մեղադրյալի աթոռին շրջանային դատարանում։ Սենատորը մեղադրեց բարձրալին, իմիջիայլոց սա մեր օրերում է եղել, սարսափելի ջրհեղեղների, ահաբեկող փոթորիկների, սարսափ ներշնչող տորնադոների համար։ Նրա կարծիքով Աստված ոչ միայն բնական աղետներ է ուղարկում, այլ նաև Աստծո վրա է ընկնում երկրի միլիոնավոր բնակիչների զանգվածային մահվան, ավերածությունների եւ շփոթության պատասխանատվությունը։ Այսպիսով սենատորը պահանջեց անժամկետ դատական արգելք դնել բարձրալի գործողությունների վրա։ Ի զարմանս բոլորին նա նույնիսկ հնարավորություն ստացավ հանդես գալ իր մեղադրանքներով դատարանում, քանի որ նրա հայցն ընդունվել էր մշակման եւ քննվում էր դատարանի կողմից։ Դուք կասեք անթույլատրելի է, խելագար է, նույնիսկ հայհոյանք է։ Այսպես ասելով մենք ճիշտ կլինենք մեր գնահատականներում նման գործողությունների վերաբերյալ, քանի որ Պողոսը կգրեր ով ես դու, ով մարդ, որ վիճում ես Աստծո հետ։ Մարդը չի կարող վիճել Աստծո հետ, սակայն հետ նայեք եւ նայեք ձեր կյանքին, նայեք ձեր սրտին, միթե երբեք չեք ունեցել գայթակղություն դատի տալ Աստծուն։ Միթե երբեք չեք պահել ձեր մեջ մտքեր մեղադրելու նրան անարդարության մեջ։ Գուցե դուք նույնիսկ հիմա եք դա անում ձեր տրտունջով կամ ձեր դժգոհությամբ։ Աստվածաշնչում կար մի մարդ, ով նույնպես ցանկացավ դատ վարել Աստծո հետ։ Նրան թվում էր, թե Աստված կամ սխալ է թույլ տվել, կամ անարդարություն է ցուցաբերել։ Նա կարծում էր, որ Աստված իրեն ենթարկեց անարդար տառապանքի։ Սակայն Տերը սովորեցրեց նրան, որ բարձրյալը սխալներ թույլ չի տալիս եւ անարդարություն չի ցուցաբերում, նույնիսկ եթե մենք չենք հասկանում մեր հետ կատարվածների բուն պատճառը։ Կարծում եմ կռահեցիք ում մասին է խոսքը։ Խոսքը Հոբի մասին է։ Եվ մենք պետք է ուսումնասիրենք նրա գրքի մանրամասները, եւ ես ձեզ համար պատրաստել եմ մի քանի ներածական տեղեկություններ, որից հետո 3 դասեր կվերցնենք ամբողջ Հոբ գրքից։ Այսպիսով հեղինակի մասին մի քանի միտք, այնուհետև գրական ոճի, գրքի թեմայի, մշակութային տեղեկություններ, որ դուք ավելի լավ պատկերացնեք, թե ինչ պայմաններում է գրվել այս գիրքը։
Հավանաբար հեղինակը հենց Հոբն էր, ով գրքում ներկայացված է որպես Աստծո մարգարե, մարդ ում Աստված անձամբ դիմել է։ Այլ տեսություններ կան, որոնք ասում են, որ Մովսեսն է եղել, կամ Սողոմոնը, Եսային, Երեմիան կամ Եզրասը, սրանք խնդրահարույց տեսություններ են, որովհետև Հոբ գրքի լեզվական եւ ոճական մեծ տարբերություններ կան Հոբ գրքի եւ հինկտականյան մյուս գրքերի միջև, ինչպես Ալեքսեյ եղբայրն էր գրում, ասում էր, եթե դուք իմանայիք եբրայերեն եւ ընթերցեիք Հոբ գիրքը եւ մյուս հինկտականյան գրքերը, դուք կկարծեիք, որ այն կարծես ընդհանրապես այլ դիալեկտով է գրված, այնքան տարբեր է նույնիսկ եբրայերենի մեջ նրա գրական ոճը, լեզուն եւ շատ մեծ հմտություն է պետք եբրայերենի, որ դու կարողանաս դրանք տեսնել եւ տարբերել եւ փառք Աստծո, որ կան եղբայրներ, որոնք որ ունեն եւ կարողանում են ուսումնասիրել եւ փոխանցել նաեւ մեզ։ Ինչ վերաբերվում է անհայտ հեղինակության տեսությանը, տարօրինակ կլիներ, եթե այդպիսի փիլիսոփայական եւ պոետիկ առումով հիմնարար գրքի հեղինակը մնար անհայտ եւ միևնույն ժամանակ Աստծո հայտնության գրավոր ստացողը ներկայացվեր մեկ այլ մարդ։ Ենթադրաբար Հոբի գիրքը Իսրայել կարող էր բերել Մովսեսը Մադիամից, որտեղ նա ապրել է 40 տարի, նույնիսկ աշխարհագրական դիրքը որ նայեք, հարևաններ են, կարծես Մադիամն ու Հուս քաղաքը, որտեղից որ Հոբն էր։ Հուսը համարվում էր Հոբի ծննդավայրը, գրված է առաջին գլուխ առաջին համարում, որ Հուս երկրից էր եւ սովորաբար կապվում է Արաբիայի հյուսիսային կամ արևելյան շրջանների հետ։ Հնարավոր է ներկայիս Հորդանանի, Սիրիայի կամ Իրաքի տարածքում է։ Իսկ Մադիամը գտնվում էր Արաբիայի արևմտյան մասում, Կարմիր ծովի արևելյան ափերի մոտ, ներկայիս Սաուդյան Արաբիայի հյուսիս-արևմուտքում եւ հարավային Հորդանանի տարածքում։ Եթե Հուսը տեղակայենք, այսինքն Հոբի ծննդավայրը տեղակայենք Հորդանանի կամ Սիրիայի սահմաններում, ապա Մադիամի հեռավորությունը նրանից կարող է լինել մոտավորապես 500-ից 800 կիլոմետր, որ Մովսեսը լինելով Մադիամացի կարող էր Հոբի գիրքը բերել։ Թվագրման մասին մի քանի տեղեկություններ։ Գրքում նկարագրված իրադարձությունները պետք է վերաբերեն նահապետների ժամանակաշրջանին։ Ինչու ենք մտածում, որ վերաբերվում է նահապետների շրջանին։ Առաջին Հոբի կյանքի տևողությունն է պատճառը։ Մոտ 200 տարի է նկարագրվում Աստվածաշնչում Հոբի կյանքի տևողությունը, որովհետև 42-րդ գլխի 16-րդ համարում այսպես է գրված. դրանից հետո Հոբն ապրեց 140 տարի։ Իսկ Հոբը ներկայացվում է իր գրքում որպես արդեն տարեց մեկը, ով հասցրել էր 11 երեխա ունենալ եւ բավականին մեծ համբավ եւ ճանաչում, այսինքն նահապետական շրջանին հատուկ էր մինչեւ 200 տարի ապրելը։ Եվ հետ ջրհեղեղյան շրջանում կյանքը մոտավորապես մինչև 200 տարի էր, Աբրահամը, եթե հիշեք, 175 տարի է ապրել, Իսահակը 180 տարի է ապրել, Հակոբը 147 տարի է ապրել, Հովսեփը 110 տարի։ Երկրորդը հասարակական կառուցվածքն է նահապետական տոհմի շուրջ, այսինքն Հոբ գրքի հասարակական կառուցվածքը նման է նահապետական շրջանին։ Եվ Քաղդեացիները, որոնք սպանել էին Հոբի ծառաներին, այդ ժամանակ դեռ քոչվորներ էին, մինչև որ իրենք կունենային պետականություն, կզարգանային, նրանք խմբավորումներ էին, որոնք որ ավազակային հարձակումներ էին իրականացնում։ Առաջին գլուխ 17-րդ համարում հիշատակված է նրանց մասին, գրված է այսպես. մինչ նա խոսում էր, մեկ ուրիշը եկավ ու ասաց. Քաղդեացիները 3 գունդ կազմած ուխտերի վրա հարձակվեցին, դրանք վերցրին, ծառաներին էլ սրի բերանով խփեցին։ Միայն ես եմ ազատվել, որ քեզ իմաց տամ։ Այսպիսով Հոբի ժամանակ քաղդեացիները դեռևս կազմակերպված քոչվոր ցեղախմբեր էին, որոնք զբաղվում էին թալանով եւ հարձակումներով, սակայն դեռ չէին ձևավորվել որպես թագավորություն։ Հաջորդը, ինչու է Հոբ գրքի հասարակական կառուցվածքը նման նահապետական շրջանին, 4-րդ կետը, եթե նայեք, Հոբի հարստությունը գրքում չափվում է անասուններով։ Առաջին գլուխ 3-րդ համարում ենք տեսնում եւ 42-րդ գլուխ 42-րդ գլխի 12-րդ համարում։ Նրա ունեցվածքը 7000 ոչխար, 3000 ուխտ, 500 լուծ եզ եւ 500 մատակ էշ էր։ Խիստ շատ ծառաներ ուներ այդ մարդը, բոլոր արևելքցիներից ավելի
հարուստ էր։ 42-րդ գլուխ 12-րդ համարում նույնպես հիշատակվում է Տերը Հոբի վերջը նրա սկզբից ավելի օրհնեց, սա 14000 ոչխար, 6000 ուղտ, 1000 լուծ եզ ու 1000 մատակ էշ ունեցավ։ Այսինքն նահապետական շրջանին հատուկ էր հարստությունը վերածել կենդանիների քանակի եւ ներկայացնել այդպես։ Հաջորդը ինչու է Հոբի գրքի հասարակական կառուցվածքը նման նահապետական շրջանին։ 5-րդը Հոբը քահանայական գործառույթներ է կատարում իր ընտանիքում։ Առաջին գլուխ 4-5-րդ համարում ենք դա տեսնում։ Նրա որդիները գնում տանը խնջույք էին անում գրված է, ամեն մեկը իր օրը։ Մարդ էին ուղարկում իրենց 3 քույրերին հրավիրում, որ իրենց հետ ուտեին եւ խմեին։ Երբ խնջույքի օրերը լրանում էին, այն ժամանակ Հոբն ուղարկում նրանց մաքրագործում էր։ Առավոտվանից վեր էր կենում եւ նրանց բոլորի թվով ողջակեզներ էր մատուցում, որովհետեւ Հոբն ասում էր. «Գուցե որդիներս մեղանչել են ու Աստծուն իրենց սրտում հայհոյել»։ Հոբն ամեն անգամ այդպես էր անում։ Հաջորդը ինչու է Հոբ գրքի այս հասարակական կառուցվածքը նման նահապետական շրջանին 6-րդ Աբրահամյան ուխտի Իսրայելի ելքի կամ Մովսեսի օրենքի մասին հիշատակումներ չկան այնտեղ, ընդհանրապես չկան։ Դա մեծ պատճառ է տեսնելու, որ նա ապրել է օրինաց շրջանից առաջ, որովհետև եթե լիներ, գոնե 42 գլխում 1-2 անգամ կամ ինչ-որ կերպով ուղակի կամ անուղակի կհիշատակվեր։ Հաջորդը 7-րդը 42-րդ գլուխ 11-րդ համարում բնագրում հիշատակվում է Պոֆր կեսիտա դրամական միավորը, որը հանդիպում է 3 անգամ ընդամենը։ Այս բառը հանդիպում է ընդամենը 3 անգամ, 2 անգամ Հոբի կողմից դաշտի գնման հետ կապված, Ծննդոց 33:19-ում եւ Հեսու 24:32-ում։ Եվ 1 անգամ օգտագործվում է այս բառը Հոբի փորձությունների ավարտից հետո, երբ ընկերները գալիս են, ամեն մեկը մի ոսկե եւ արծաթե օղ են բերում։ Ծննդոց 33:19-ում է այս կեսիթա բառը գրված, այն արտիկ ալվածքը, որտեղ կանգնեցրել էր իր վրանը, ծախու էր առել Սյուքեմի հայր Եմովրից 100 կեսիթայով։ Հեսու 24:32-ում է այս բառը եւ Հոբ 42:11, միայն այս վերջինը կարդամ։ Այն ժամանակ նրա բոլոր եղբայրներն ու քույրերը, նրա բոլոր ծանոթները նրա մոտ եկան եւ նրա տանը հաց կերան։ Նրանց հավաքցելով մխիթարում էին այն բոլոր փորձությունների համար, որ Տերը բերել էր նրա վրա։ Յուրաքանչյուրը նրան մի արծաթ, եթե ձեր թարգմանությամբ արծաթ է գրված, եբրայերեն կեսիթան է նույն, եւ մի ոսկի օղ տվեց։ Հաջորդ 8-րդը, ինչու է Հոբ գրքի հասարակական կառուցվածքը նման նահապետական շրջանին, գրքում 3 անունների առկայություն կա, որոնք որ հիշատակվում են հենց նահապետական շրջանում՝ Հուսը, Ռամը եւ Սաբայեցիները։ Հուսը եւ Բուզը Նաքովրի որդիներն են, եթե դուք Ծննդոցը հիշում եք, 22-րդ գլուխ 11-րդ համարում է գրված, իսկ Սաբան Աբրահամի թոռը, Քետուրայի միջոցով, Ծննդոց 25:3։ Սրանք ես արագ ասում եմ, անցնում եմ, որ դուք պարզապես ծանոթություն ունենաք, բայց հետագայում եթե կուզեք այս բոլոր համարները կարող եք նշել եւ կարդալ, որպեսզի տեսնեք, թե այս հիմնավորումները որտեղից են վերցված։ Եթե Հոբ գրքի կերպարները հենց այս Հուսի, Բուզի եւ Սաբայի հետնորդներն են, ապա Հոբի գրքի իրադարձությունները պետք է վերագրել նահապետների շրջանին եւ ելքին, կամ դրանց միջև ընկած ժամանակաշրջանին։ Ընդ որում ամենայն հավանականությամբ այն ավելի մոտ է ելքին, ելից շրջանին։ Հուսը, որտեղ ապրում էր Հոբը, Հորդանանից արևելք ընկած ընդարձակ տարածք էր, որը ներառում էր Եդոմը եւ Արամը, եւ մի քանի միտքել գրքի ոճի, ժանրի մասին, աշխարհագրության, պատմական ֆոնի եւ անցնենք արդեն դասերին 3։ Նահապետների ժամանակաշրջանում չկա երկրպագության միասնական կենտրոն, ինչպես դա կլինի ավելի ուշ Մովսեսի ուխտի ժամանակ, եւ Իսահակի հետնորդները դեռ չեն ձևավորվել որպես իսրայելական ժողովուրդ։ Աստծուն երկրպագությունն իրականացվում է ընտանեկան տոհմի շրջանակներում, որտեղ տոհմի գլխավորը կատարում է քահանայի գործառույթներ, ինչպես դա անում է Հոբը, ինչպես որ տեսանք առաջին գլխի 4 եւ 5-րդ համարներում։ Այսպիսով, երկու բառով էլ ներկայացնենք գրքի ոճը եւ անցնենք առաջ։
Գրքի ոճը կարելի է ներկայացնել հետևյալ վերնագրով. այն դատական դրամա է։ Սա դրամա է այն առումով, որ գրքի հիմնական մասը ներկայացված է ոչ թե իրադարձությունների նկարագրությամբ կամ ակտիվ նկարագրություններով, այլ հերոսների միջև երկխոսություններով, նման դրամատիկական բեմադրության։ Իսկ գիտեք, որ թատրոններում դժվար է այդ ակտիվ գործողությունները ներկայացնելը, եւ սա ավելի նման է դրան, երբ ներկայացվում է կարծես դրամատիկական բեմադրություն։ Եվ սա դատական դրամա է։ Ինչու՞, քանի որ բոլոր իրադարձությունները տեղի են ունենում հին դատական վեճի համատեքստում, երկու կողմերի միջև վեճ վկաների ներկայությամբ։ Հոբի գիրքը լի է բառերով, որոնք վերաբերվում են դատական գործընթացին։ Դատարան, արդարադատություն, մրցակցություն, մրցել, դատավոր, դատել, անարդարադատություն, հայց, հակառակորդ, պաշտպան, մեղադրել, մեղադրանք, արդարացնել, արդարացում եւ այլն։ Տեղի ունեցածի համատեքստը լավ է արտացոլված Եղիուսի խոսքերում։ Հիշում եք Եղիուս կերպարին Հոբ գրքում։ Ինչպես հետաքրքիր է, երբեք վերջին անգամ ընթերցել Հոբ գիրքը։ Այսօր առավոտյան քույրականի դու մասնակցում ես ուրեմն։ Եղիոսի խոսքերում սա ավելի ակնհայտ է երևում։ Նա 31-րդ գլուխ 4 եւ 5-րդ համարներում այսպես է ասում. Դատաստան ընտրենք մեզ համար, իմանանք միմյանց միջև, թե ինչն է լավ։ Ով եթե մեկը լսեր ինձ, Հոբն է ասում սա, ահա իմ ցանկությունն է, որ ամենակալը պատասխաներ ինձ, եւ որ իմ պաշտպանը բնագրում փաստաբանը գրառում կազմեր։ 31-րդ գլուխ 35-րդ համար։ Դատական հայցը ընթանում է այս գրքում 3 հարթություններում։ Ինչպես է այս դատական հայցը ընթանում։ Առաջին սատանան ընդդեմ Հոբի, առաջին գլուխի 9-րդ համար, որտեղ որ սատանան Հոբի անկեղծ ծառայությունը դնում է կասկածի տակ եւ ասում է հետեւյալ արտահայտությունը. միթե զուր է Հոբը աստվածավախ։ Եթե Աստված նոր կտականում նույնիսկ ասում է, որ մարդկանց մտադրությունները, մոտիվները չի կարելի քննել, սատանան այստեղ անցնում է այդ սահմանը եւ ցույց է տալիս, որ Հոբի շարժառիթները ծուռ են Աստծուն փառաբանելու եւ երկրպագելու մեջ, որովհետեւ գիտեք, Հոբի ընտանիքը օրհնված էր, հարստություն ուներ եւ կարծես թե բոլոր պայմաններ ուներ ուրախ եւ երջանիկ լինելու։ Երկրորդ հարթությունը Հոբն ընդդեմ Աստծո, այսինքն առաջինը սատանան ընդդեմ Հոբի, երկրորդ հարթությունը Հոբն ընդդեմ Աստծո, 13-րդ գլուխ 3-րդ համարում Հոբն ասում է, բայց ես ամենակալի հետ կցանկանայի խոսել եւ ուզում էի վիճել Աստծո հետ։ Իհարկե հասկանում եք, որ վիճելը այստեղ այն իմաստով չէ, որը որ մենք հասկանում ենք, այլ պարզապես նա ուզում էր պարզաբանել, հասկանալ ինչու է ինքը տառապում։ Ինքը ընդհանրապես չէր գտնում պատճառ։ Սատանան ընդդեմ Հոբի, երկրորդը Հոբն ընդդեմ Աստծո եւ երրորդ 3 ընկերներն ընդդեմ Հոբի։ 22-րդ գլուխ 5-րդ համար։ Անշուշտ ընկերներն են ասում. քո չարությունը մեծ է եւ քո անօրինություններին վերջ չկա։ Սրանք մխիթարողներն էին, ովքեր եկել էին մխիթարելու եւ փաստորեն նրան ներկայացրեցին այնքան անօրեն, որ անօրենություններին նույնիսկ վերջ չկա։ Այսինքն տեսնելով այն տառապանքը, ինչի մեջ գտնվում է Հոբը, միակ տրամաբանական եզրակացությունը այն էր փնտրել մեղքեր, որոնց պատճառով որ նա տառապում էր։ Եվ այս 3 հայցերը Հոբի գրքում լուծվում են հետևյալ կերպ։ Առաջին, նախ հակառակ սատանայի պնդումներին Հոբի արդարությունն անշահախնդիր է, քանի որ նա օրհնում է Աստծուն չնայած տառապանքներին։ Մի ուրիշ հեղինակ ասում էր. Աստված Հոբի վարքի եւ խոսքի միջոցով կարծես ապտակ հասցներ սատանային։ Երկրորդ, հակառակ Հոբի հայտարարությունների նրա տառապանքները Աստծո կողմից սխալ կամ անուշադրություն չեն, այլ Աստծո իմաստուն ծրագրի մի մաս։ Եվ երրորդ, հակառակ 3 ընկերների մեղադրանքների Հոբը լավ քողարկված ամբարիշտ չէր, ինչպես նրանք էին կարծում։ Հոբի դրամայի դատական համատեքստի ըմբռնումը թույլ է տալիս հասկանալ նաև Եղիուսի դերը։ Մինչ ընթերցելը ձեզ ասեմ, Եղիուսի մասին ինչ կարծիք ունեք, ով էր ինքը ըստ ձեզ, որովհետև նա շատ առեղծվածային կերպով է հանդես գալիս այս դատական համակարգ եւ
այդպես առողջվածային կերպով էլ վերանում եւ չես հասկանում թե նա ով էր։ Ինչ կարծիք ունեք, ով էր Եղիոսը։ Սատանան։ Գիտես, հետաքրքիր է, որ տեսություններ կան, Ալեքսեյն էր ասում բանավոր խոսքում, չէր գրել դա գրքում, ասում էր, որ տեսություններ կան նույնիսկ Եղիոսի կերպարը շատերը համեմատում էին նույնիսկ Հիսուսի հետ, որովհետև նա այնպես է նկարագրում Հոբին, որ աշխարհի ամենածայրահեղ մեղավորը նույնիսկ չունի այդ նկարագրությունները։ Եվ շատերը մտածում էին, որ Հիսուսը իր սրբությունից գնահատում է կարծես Հոբին, Հոբի մեղավորությունը, բայց գրքի համատեքստում մենք չենք տեսնում նման փաստարկ, որ Եղիոսը ներկայացնում էր Հիսուսին։ Ավելին, Եղիոսը ներկայացնում էր ավելի հնարավորը ժողովրդին, որովհետև ժամանակին դատական գործընթացը տեղի էր ունենում քաղաքի դարպասների մոտ։ Իրաց մինչև այսօր էլ հույների մոտ, հрьяաների մոտ այդ սովորույթը պահպանվում է։ Եվ այնտեղ դատավորը պարզապես մուրճը սեղանին չէր խփում, եւ երկու կողմերին լսելուց հետո ժողովրդին էլ էին լսում։ Եվ Եղիոսը այնտեղ կարծես այս ժողովրդի ձայնը լիներ, որ ներկայացնում էր, թե ժողովուրդն ինչ է մտածում ընդհանրապես կողմերի մասին։ Կողմերը ամեն մեկը պետք է արտահայտվեին, իրենց ճշմարիտ լինելը ցույց տային, եւ ժողովուրդն էլ արտահայտում է իր վճիռը։ Եղիոսի դերը որն է, որտեղից նա հայտնվեց եւ ինչու գրքի վերջում Աստված նրա մասին ոչ մի վճիռ չի կայացնում, ոչ դրական, ոչ բացասական։ Բանն այն է, որ հին դատարանը սովորաբար անցկացվում էր քաղաքի դարպասների մոտ, բազմաթիվ ազատ դիտորդների ներկայությամբ։ Եվ ամենայն հավանականությամբ Եղիոսն ամբողջի ձայնն է։ Գլխավոր մեղադրողների փաստարկները սպառվելուց հետո խոսքը տրվում է երդվյալ ատենակալներին եւ նրանք Հոբի մասին նույնքան բացասական գնահատական են տալիս, որքան 3 մեղադրողները։ Մասնավորապես Եղիոսն ասում է, տեսեք ինչպես է արտահայտվում 34-րդ գլուխ 7 եւ 8-րդ համարներում։ Կա արդյոք Հոբի նման մարդ, որը ծաղրը խմում է ջրի պես, մտնում է անօրենություն գործողների ընկերակցության մեջ եւ քայլում է ամբարիշների հետ։ Այս ինչ նկարագրություն է Հոբի համար, սա անհամատեղելի է իր կյանքի նկարագրի եւ ընթացքի հետ։ Սակայն Աստծո վճիռը պատմության վերջում հերքում է այս մեղադրանքները 42, 7 եւ 8-րդ համարներում։ Հոբին այս խոսքերն ասելուց հետո Տերը Եղիփաս թեմանացուն ասաց. Իմ բարկությունը բորբոքվել է քեզ վրա եւ քո երկու ընկերների վրա, որովհետեւ իմ մասին իմ ծառա Հոբի նման ուղիղ չխոսեցիք։ Այստեղ տեղին կլինի սպրոլի խոսքերը հիշել, բոլորն են աստվածաբան, հարցն այն է լավ թե վատ։ Բոլորը գիտեն Աստծո մասին ինչ-որ բան, բայց դա որքանով է ճիշտ նկարագրում ներկայացնում Աստծուն, այդ դա հարցական է։ Ուրեմն հիմա ձեզ համար Աստված ասում 7 զվարակ ու 7 խոյարեք, իմ ծառա Հոբի մոտ գնացեք եւ ձեզ համար ողջակեզ մատուցեք։ Ու իմ ծառա Հոբը թող ձեզ համար աղոթի, որովհետեւ իր աղոթքն եմ ընդունում, որպեսզի ձեզ ձեր անմտության համեմատ չհատուցվի, որովհետև իմ մասին իմ ծառա Հոբի նման ուղիղ չխոսեցիք։ Դրա համար մենք պետք է շատ զգույշ լինենք, ընդհանրապես ինչպես ենք ներկայացնում Աստծուն։ Աստված Եղիոսի համար ոչ մի վճիռ չի կայացնում, քանի որ Եղիոսը հայցի կողմը չէր։ Դատական վեճն ընթանում էր Հոբի եւ 3 ընկերների միջև։ Գրքի հիմնական թեմայի մասին էլ մի քանի խոսք եւ անցնենք դասերին։ Գրքի հիմնական թեման տառապանքները նույնիսկ շատ ինտենսիվ եւ ցավոտ կարող են կապված չլինել մարդու անձնական մեղքի հետ։ Տառապանքները նույնիսկ շատ ինտենսիվ եւ ցավոտ կարող են կապված չլինել մարդու անձնական մեղքի հետ։ Սակայն տառապողը չպետք է մեղադրի Աստծուն, որովհետև չգիտի իր կյանքի վերաբերյալ Աստծո ծրագրի բոլոր մանրամասները։ Գուցե նրա տառապանքների միջոցով, խնդրում եմ ուշադիր տեսեք ինչ հրաշալի ձևակերպում է, գուցե նրա տառապանքների միջոցով Աստված գրում է տիեզերական մասշտաբի պատմություն, այն որպես օրինակ ծառայեցնելու համար եւ մարդկանց, եւ հրեշտակներին։ Հոբին պատասխանելով Աստված իր գործողությունները չի բացատրում պարզապես ուժեղի իրավունքով, ինչ ուզում եմ, այն էլ անում եմ, լուր մնա։ Ոչ, Աստված ցույց է տալիս Հոբին, որ իր նախախնամությունն անսահման իմաստուն է, այնքան իմաստուն, որ մարդիկ ոչ միշտ են կարողանում ըմբռնել այն։
Եթե մենք չենք կարող հասկանալ նույնիսկ Աստծո գործերը արարչագործության մեջ, ապա կարող ենք ըմբռնել մեր կյանքում տեղի ունեցող ամեն ինչի իմաստը։ Հիշում եք, երբ Աստված հանդիպում է Հոբին, նա չի բացատրում, թե ինչու էր Հոբը տառապում։ Նա պարզապես ներկայացնում է իրեն, արարչագործությունը, արարչագործության միջի դժվարությունները ընկալելու հասկանալու եւ հարց է տալիս։ Դու ուր էիր, որ ես սրանք կանոնում եի։ Արդյոք գիտես, ենթադրենք արծվի ծնելը կամ կորյունի կերակուր ունենալը ինչպես է լինում, կարկուտի շտեմարանները գիտես որտեղ են եւ այլն եւ այլն։ Եվ մարդու համար որքան դժվար է արարչագործության այդ པարզ թվացող հարցերին պատասխանելը, ուր մնաց մարդը լիարժեք կարողանա պատկերացում կազմել, թե իր կյանքում այս կամ այն բանը ինչու է տեղի ունենում։ Իսկ եթե չենք կարող, ապա ինչու ենք մեղադրում Աստծուն անարդարության մեջ։ Հոբի գիրքը մեզ սովորեցնում է, խնդրում եմ ուշադիր, փառաբանել Աստծուն նույնիսկ այն ժամանակ, երբ մեզ թվում է, որ նա լքել է մեզ կամ շրջվել է մեր դեմ։ Թվում են ես ընդգծել եմ։ Դա թվում է մեզ, դա այդպես չէ։ Այսպիսով տառապանքներին իմաստուն արձագանքելու համար անհրաժեշտ է հիշել 3 ճշմարտություն Աստծո գործողությունների մասին, որոնք են դրանք։ Առաջին դասը, առաջին ճշմարտությունը, որը պետք է հիշել տառապանքներին իմաստուն արձագանքելու համար, հետևյալն է. Աստված իշխում է տառապանքների վրա։ Աստված իշխում է տառապանքների վրա։ Դա տեսնում ենք առաջին 2 գլուխներում։ Առաջին ճշմարտությունն այն է, որ Աստված իշխում է տառապանքների վրա։ Նա է մեր կյանքում տեղի ունեցող ամեն ինչի Տերը, եւ ոչ մի իրադարձություն չի պատահի առանց նրա վերահսկողության։ Հիշում եք Քրիստոսն ինչ ասաց Մատթեոս 10-րդ գլուխ 29-ից 31-րդ համարներում։ Ասաց. երկու ճնճղուկը մեկ լումայով չեն վաճառվում, բայց նրանցից ոչ մեկը առանց ձեր հոր գիտության գետնին չի ընկնում։ Ձեր գլխի ամեն մազն է հաշված, արդ մի վախեցեք, դուք բազում ճնճղուկներից ավելին եք։ Միթե սա չի խոսում Աստծո իշխանության, գերիշխանության եւ ամենակարողության մասին։ Նույնը Երեմիան է իր ողբերում ասում 3-րդ գլուխ 37-38-րդ համարում ասում է. ով է նա, որ ասի եւ ասածը կատարվի, եթե Տերը այդպես չի հրամայել։ Դա նշանակում է, որ եթե երկրի վրա կատարվում է մի բան, դա անցել է Աստծո թույլտվությունից։ Ամենաբարձրյալի խոսքից չեն դուրս գալիս, ասում է Երեմիան, չարիքն ու բարիքը։ Սուրբ Գիրքն ասում է, որ փորձությունները գտնվում են Աստծո վերահսկողության տակ, եւ Պողոսը Կորինթացիս 10:13-ում ասում է. հավատարիմ է Աստված, ով թույլ չի տա ձեզ փորձվել ձեր ուժերից վեր։ Այսպիսով Աստված իշխում է մեր կյանքի բոլոր հանգամանքների վրա։ Այս ճշմարտությունը հիանալի կերպով պատկերում է նաև Հոբի գիրքը։ Առաջին գլուխ 1-ից 11-րդ համարներում նախ տեսնում ենք, որ Հոբի գիրքը ցույց է տալիս, որ Աստված կարող է պահպանել աղետներից։ Որ Աստված կարող է պահպանել աղետներից։ Առաջին գլխում հեղինակը մեզ ծանոթացնում է Հոբի հետ։ Մենք իմանում ենք նրա բնավորության, ընտանիքի, ունեցվածքի մասին։ Մեր առջև Աստծուն հավատարիմ Աստված է, ներողություն, մեր առջև Աստծուն հավատարիմ արդար է, որը մեր առջև Հոբը հավատարիմ եւ արդար է, որը բարգավաճում է եւ նա վարում է միանգամայն երջանիկ կյանք։ Եվ Հոբի բարօրության պատճառը Աստծո պաշտպանությունն ու օրհնությունն է։ Հիշում եք սատանայի խոսքերի մեջ. միթե դու չես պաշտպանում նրան, միթե դու չես ցանկապատել նրան, միթե Հոբն առանց պատճառի է երկյուղում Աստծուց, միթե դու չես պաշտպանել նրան իր շուրջը եւ նրա տունը եւ 10-րդ համարն եմ կարդում, եւ այն ամենը, ինչ նա ունի։ Դու օրհնել ես նրա ձեռքերի գործը եւ նրա հոտերը տարածվում են երկրի վրա։ Ահա Աստծո պաշտպանության մի օրինակ, որ եթե Հոբը ողջ էր, եթե ուներ, եթե ապրում էր, դրա պատճառը ոչ թե իր արդարությունն էր, այլ որովհետև կար պաշտպանող եւ կար տվող։ Հոբ 1:10, տեսեք 8-ից 10-րդ համարներում Տերը սատանային ասաց.
իմ հոբ ծառային ուշադրություն դարձրիր, նկատում եք, որ նախաձեռնում է զրույցը Աստված։ Սա կարևոր է։ Որ երկրի վրա նրա նման կատարյալ, արդար, աստվածավախ եւ չարությունից հեռացող մարդ չկա։ Սատանան Տիրոջը պատասխանեց ու ասաց. «Միթե Հոբն Աստծուց վախենում է առանց ակնկալության։ Չէ՞ որ դու նրան, նրա տունը, նրա բոլոր կալվածները ցանկապատել ես, նրա ձեռքի գործն օրհնել, նրա հոտերը տարածվել են երկրով մեկ»։ Աստված կարող է պահպանել աղետներից եւ դա մենք տեսնում ենք առաջին գլուխ 1-ից 11-րդ համարներում։ Երկրորդ, որ մենք տեսնում ենք 12-րդ համարից մինչև երկրորդ գլխի 13-րդ համարը, հետեւյալն է. երկրորդ Հոբի գիրքը սովորեցնում է, որ Աստված իշխանություն ունի աղետներ ուղարկելու։ Աստված իշխանություն ունի աղետներ ուղարկելու։ Աստծո պատասխանը սատանայի մարտահրավերներին բացահայտում է մեզ մի կարևոր ճշմարտություն։ Որն է դա։ Թեև սատանան է չարիքի անմիջական գործիչը, ոչ մի աղետ Աստծո վերահսկողությունից դուրս չի գալիս։ Սատանան Աստծո կապանքների տակ է, նա կարող է չարիք գործել միայն այն ժամանակ եւ միայն այն չափով, որքանով Աստված թույլ կտա նրան։ Միթե մենք կարողանում ենք սա հիշել եւ ուրախանալ մեզ հանդիպած դժվարությունների մեջ։ Սա օրհնյալ ճշմարտություն է, որը կարող է իսկապես բերել իրական մխիթարություն մեր սրտին եւ մեր մտքին, որ եթե Աստված թույլ չտա, մեր կյանքում ոչինչ տեղի չի ունենա։ Եվ ամեն բան գալիս է Աստծո իմացության եւ թույլտվության միջոցով։ Սկզբում Աստված սատանայի ձեռքն է հանձնում Հոբի ունեցվածքը, իսկ հետո վերցնում նրա առողջությունը, դարձնելով նրա կյանքն անտանելի տանջալից։ Սակայն արգելում է սատանային կործանել Հոբի կյանքը։ Դուք տեսնում եք սահմանները գծված, որ սահմանափակ է սատանայի գործողությունները։ Ոչ մի մաս չի ընկնի մարդու գլխից, եթե Աստված թույլ չտա։ Այսպիսով տառապանքները նույնպես Աստծո վերահսկողության տակ են։ Այս ճշմարտությունը հիանալի հասկանում էր Աստվածաշնչյան մեկ այլ հերոսուհի Նոեմին, որն ասում էր, կարդում եմ Հռութի գրքից առաջին գլուխ 20-րդ համար. «Ինձ Նոեմի մի կոչեք, ինձ Մարա կոչեք, որովհետև ամենակարողը դառնությամբ լցրեց ինձ։ Ես լիքը գնացի, բայց Տերն ինձ դատարկ ետ դարձրեց։ Ինչու եք ինձ Նոեմի ասում, երբ Տերը խոնարհեցրել է ինձ ու ամենակարողը վշտացրել է ինձ»։ Տեսնում եք, նրա կյանքում այնքան բաներ էին պատահել, որ նա տեսնում է այդ իրադարձությունների հետևը գործող եւ թույլատրող մեկին։ Տերն է արել դա։ Միջայլոց այդ հումոր դարձած, բայց ասում են իրական պատմությունը, եթե գիտեք, ամրապնդվեք, եթե ոչ իմացեք, ասում եմ մի սատանայապաշտ մեկը նստած հեռուստացույց է դիտում եւ տեսնում է, որ մի հավատացյալի օգնություն են ուզում ուղարկել եւ նա ամեն բանի համար փառաբանում է Աստծուն, ասում է, որ իմ կյանքում ինչ որ տեղի է ունենում, Տերն է անում այդ բոլորը, Տերը ինձ չի թողնի եւ այլն, բայց հիմա ինքը աղքատ է։ Եվ նա որոշում է, ասում է, ես հիմա մի այսպեսի բան կանեմ։ Ես նրան կուղարկեմ օգնություն եւ կասեմ, որ իրեն փոխանցեն, ասեն, որ սա սատանան է ուղարկել։ Անպայման թող շեշտեն։ Դե գնում են ուտելիքներ եւ այլն, տանում են դուռը, ծեծում են, այս տարեց հավատացյալ կինը դուռը բացում է, ասում են, բարև ձեզ, մենք իմացանք, որ դուք կարիքի մեջ եք եւ ձեզ օգնություն է ուղարկվել, վերցնում է, ուրախանում է, շնորհակալություն, փառք Աստծո, ասում է, ձեզ հետաքրքիր չէ թե ով է ուղարկել։ Ասում է, ինչ կարևոր է ով է ուղարկել։ Եթե Տերս կամենա, նույնիսկ սատանան էլ կարող է բերել։ Այսինքն իրադարձությունների հետևում տեսնել ամենակարող Աստծո, ով գործում է, ում թույլտվությունից է մեր կյանք հասնում յուրաքանչյուր բան։ Մի քանի կիրառում այստեղից։ Եթե դուք դեռ կենդանի եք, դա ոչ թե այն պատճառով է, որ սատանային հետաքրքիր չեք, այլ որովհետև Աստված պահպանում է ձեզ չարից։ Հիշեք, որ մարդու արդարությունը չի երաշխավորում տառապանքների բացակայություն այստեղ, երկրի վրա։ Եթե մենք կարծենք, որ երկրային մեր արդարությունը երաշխիք է լինելու, որ մենք երբեք չտառապենք այստեղ, մեր աստվածաբանությունը կլինի Հոբի ընկերների աստվածաբանության նման, ովքեր կարծում են, որ քո արդար վարքը եւ քո լավ նկարագիրը անպայման պետք է քեզ ազատային երկրային տառապանքներից։ Դրա համար հիշեք, որ մարդու արդարությունը
չի երաշխավորում տառապանքների բացակայությունն այստեղ երկրի վրա։ Աստված սահմանափակում է չարիքը եւ ուղարկում է այնպիսի փորձություններ, որոնք մարդը կարող է տանել մնալով իրեն հավատարիմ։ Վստահ եղեք, որ ինչպես Պողոսն է գրում, Աստված թույլ չի տա մեր ուժերից ավել փորձություն։ Եթե մենք կրում ենք դա նշանակում է, որ Աստված թույլատրել է, գիտի մեր ուժերը, չարին սահմանափակել է եւ թույլ է տվել ազդվենք միայն այն չափով, որի մեջ մենք կկարողանանք Աստծուն մնալ հավատարիմ։ Երկնքում տեղի են ունենում իրադարձություններ, որոնց մասին հավատացյալները ոչինչ չգիտեն, բայց որոնք ազդում են նրանց կյանքի վրա։ Փոխանակ փորձելու բացատրել տառապանքների կամ աղետների պատճառը, մենք խոնարհությամբ պետք է ընդունենք, որ Աստված կարող է օգտագործել նրանց երկնային նպատակների հասնելու համար։ Չնայած սուր ցավին, մարդը պետք է երկրպագի Աստծուն, ընդունի նրա իշխանությունը եւ խոնարհվի տառապանքների մեջ։ Ճշմարիտ հավատացյալները չեն հեռանա Աստծուց, այլ միշտ կձգտեն փառաբանել նրան դժվարություններին իրենց ճիշտ արձագանքով։ Այս ճշմարտությունը, որ Աստված իշխանություն ունի աղետների վրա, օգնում է հաղթահարել երկրային բոլոր կորուստների ցավը։ Երկրորդ ճշմարտությունը, որը պետք է հիշել տառապանքների մեջ Աստծո գործողությունների մասին, հետևյալն է, որը գրքի մեծ մասն է կազմում 3-րդ գլխից մինչև 42-րդ գլուխ 9-րդ համարը։ Աստված մոտեցնում է իրեն։ Աստված մոտեցնում է իրեն։ Հաջորդ ճշմարտությունը, որը մենք պետք է հստակ գիտակցենք տառապանքների մեջ, այն է, որ տառապանքների միջոցով Աստված մեզ մոտեցնում է իրեն։ Հետևելով Հոբի եւ նրա ընկերների միջև երկխոսություններին, մենք կարող ենք տեսնել, թե ինչպես է Աստված հղկում Հոբի բնավորությունն ու աստվածաբանությունը, եւ դրանով նրան ավելի մոտեցնում է իրեն։ Այսինքն տառապանքները դառնում են մի միջավայր, որտեղ Աստված աշխատանք է տանում անձի հետ։ Առաջին Աստված մոտեցնում է իրեն հիշեցնելով կյանքի անցողիկության մասին։ 3-րդ գլուխն է սրա մասին խոսում եւ սա ցույց տալիս։ 3-րդ գլխում 7 օր լուր խորհրդացելուց հետո Հոբը սկսում է խոսել։ Նա անիծում է իր ծննդյան օրը եւ այսպես է գրում 3-րդ գլուխ 3-րդ համարում. Կորչի այն օրը, երբ ես ծնվեցի, եւ այն գիշերը, երբ ասվեց մարդ հղացավ։ Ամենայն հավանականությամբ այս անեծքը կապված է նրա հետ, որ Հոբը հստակ գիտակցել է իր գոյության անցողիկությունը։ Նա այնքան փոքր է եւ աննշան, իսկ նրա տառապանքներով լի կյանքն այնքան անիմաստ է, որ ավելի լավ կլիներ, որ նա ծնված չլիներ, ըստ իրեն։ Իհարկե գիտեք, որ մեռնելու ցանկություն կամ չծնված լինելու ցանկություն միայն մարդիկ ունենում են տառապանքի մեջ։ Երջանկության ուրախության մեջ ընդհակառակը ասում են թող շարունակվի եւ չավարտվի այս կյանքը, որ մենք շարունակ մնանք այս վիճակում։ Իհարկե այս դառնությամբ լի խոսքերում արկա է առնվազն առավելագույնը իր տառապանքների անտանելիությունը գիտակցող անձ։ Սակայն հաճախ հենց սեփական թուլության եւ անարժեքության նման գիտակցումից է սկսվում Աստծուն առավել լուրջ մոտենալը։ Եթե մարդու կյանքում Աստված թույլ չտա նման իրավիճակներ, գուցե այն երեխայի նման լինի, որ տարված է դրսում իր խաղով եւ չի հիշում ոչինչի մասին։ Ինչպես սովորեցնում էր Քրիստոսը, Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի արքայությունը։ Երկրորդ Աստված մոտեցնում է իրեն թույլ տալով այլ մարդկանց հարձակումներ, որը տեսնում ենք 4-րդ գլխից սկսած։ Աստված մոտեցնում է իրեն թույլ տալով այլ մարդկանց հարձակումներ։ Այն ինչին սատանան չկարողացավ հասնել հանգամանքների միջոցով, նա մասամբ հասավ Հոբին մոտ մարդկանց միջոցով։ Սկզբում Հոբի կինը, իսկ հետո նրա ընկերները մխիթարելու եւ աջակցելու փոխարեն սկսեցին անարդարացիորեն մեղադրել նրան սոսկալի մեղքերի մեջ։ Արդյունքում Հոբը նրանց, հիշում եք ինչ անվանեց, թշվառ մխիթարիչներ։ 16-րդ գլուխ 2-րդ համար։ Ամենայն հավանականությամբ Հոբի եւ 3 ընկերների միջև
4-րդ գլխից մինչև 31-րդ գլուխներում վեճը տեղի է ունեցել ոչ թե փակ տարածքում նրա տանը, այլ վկաների ներկայությամբ, քաղաքի դարպասների մոտ կամ բաց հրապարակում։ Հանդիսականների թվից հետագայում հայտնվում է Եղիուսը։ Հոբը սկսում է պնդելով, որ իր տառապանքներն անարդար են։ Դրանով իսկ կարծես մեղադրելով Աստծուն անարդարության մեջ։ Սա չափազանց կարևոր միտք է։ Տրտունջը ինքնաբերաբար մեղադրանք է Աստծուն, նրա վատ մատակարար և խնամող լինելու մեջ։ Եվ եթե մենք հարցին նայենք տրտունջի և դժգոհության տեսանկյունից, դժվար թե մեր շատ տարբեր տեսնենք Հոբից այս հարցում, այս մտածելակերպի իմաստով։ Երեք ընկերները սկսելով վեճը Աստծուն պաշտպանելու նպատակով սկսում են ավելի ու ավելի մեղադրել Հոբին, վերագրելով նրան սարսափելի մեղքեր։ Նրանց նպատակը Աստծուն պաշտպանելն է։ Տեսնում եք, որ փաստորեն լավ մտադրությամբ կարելի է սխալ բաներ անել։ Եվ արդար լինելը դեռևս չի խոսում նրա մասին, որ քո աստվածաբանությունը լիարժեք լավ ու ճիշտ վիճակում է։ Սակայն դա միայն խորացումն է նրա տառապանքների։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Հոբը չնայած իր տառապանքների անարդարության մասին համոզմունքին ոչ մի տեղ իրեն թույլ չի տալիս անհարգալից տոնով արտահայտվել Աստծո մասին։ Գիտեք, ընդունված է, նույնիսկ կարելի է ասել, որ մարդիկ Աստծո հետ ազնիվ եւ անկեղծ շփումը ընկալեն որպես հաշվեհարդար տեսնելու իրականություն։ Երբ մենք ասում ենք դու կարող ես անկեղծ լինել Աստծո հետ, նա գիտի ամեն բան, դա չի նշանակում դու իրեն կարող ես հրավիրել վեճի եւ ասել ինչի ես սա այսպես արել։ Դա նշանակում է ազնիվ եղիր, ասա որ հիմա տկար եմ, ասա որ հիմա խեղճ եմ, ասա որ հիմա չեմ հասկանում։ Բայց երբ այն վերածվի տրտունջի եւ այդ տրտունջներից յետևում Աստված որ սրտերն է քննում, հայտնաբերի որ դու մեղադրում ես քեզ պատահածի մեջ Աստծուն, դա լուրջ խնդիր է։ Նա ցանկանում է լսարան ունենալ Աստծո մոտ, պարզաբանելու բոլոր թյուրիմացությունները, Հոբի մասին է խոսքը, եւ նրանից արդարացման վճիռ ստանալու համար, քանի որ հավանաբար Աստված թերացում է թույլ տվել։ Հոբը վստահ է իր խնդրանքի բարենպաստ լուծման մեջ, որը նա ասում է 31-րդ գլուխ 35-36-րդ համարներում։ Տեսեք ինչ է ասում. Երանի թե մեկն ինձ լսեր, ահա իմ փափագը, որ ամենակարողն ինձ պատասխանի, եւ իմ հակառակորդն իր ամբաստանագիրը գրավոր տար։ Անշուշտ այն ուսիս վրա կառնեի ու պսակի պես ինձ վրա կկապեի։ Ընդ որում Հոբը գիտակցում է, որ նույն այդ Աստվածը, ով տառապանք է պատճառել իրեն, նաև իր ամենամեծ հույսն է։ Դա երևում է նրա հայտնի հավատի խոստովանության մեջ, 19-րդ գլուխ 25-ից 27-րդ համարներում։ Տեսեք ինչ է գրում Հոբը. Իսկ ես գիտեմ, որ փրկիչս ողջ է, եւ ի վերջո երկրի վրա կկանգնի։ Իմ մաշկի այսպես փչանալուց հետո Աստծուն իմ մարմնով եմ տեսնելու։ Կարծես հարության նկարագրություններ տա։ Նրան ինքս եմ տեսնելու եւ իմ աչքերն են նայելու, ոչ թե ուրիշինը։ Երիկամներս իմ ներսում հալվում են։ Երրորդ Աստված մոտեցնում է իրեն բացահայտելով աստվածաբանության խնդիրները, որը տեսնում ենք 32-ից 37-րդ գլուխներում։ Բոլոր երեք ընկերների եւ հենց Հոբի համար տեղի ունեցած ողբերգությունը անբացատրելի էր իրենց աստվածաբանության տեսանկյունից։ Այսինքն Աստծո մասին իրենց ընկալման։ Հոբը պահանջում է դատ Աստծո հետ, քանի որ համարում է, որ չի արժանացել այդպիսի տանջանքների։ Այսինքն ամեն դեպքում Հոբի ընկալումն այսպիսին է. ես ուզում եմ փնտրել գտնել մի բան, որի պատճառով Աստված իրավացիորեն ինձ հատուցած կլիներ այն տառապանքը, որի մեջ որ ես կամ։ Հոբի ընկերները հանդիմանում են նրան համարելով, որ նրա տառապանքների պատճառը թաքնված մեղքն է։ Տեսնում եք, նրանք էլ են այսպես մտածում, որ չի կարող այլ տարբերակ լինել։ Եթե տառապում ես, դա ուղիղ կապված է ուրեմն քո մեղքի եւ մեղավորության հետ։ Տերը թույլ տվեց Հոբին եւ նրա ընկերներին արտահայտվել, սակայն հետագայում ցույց տվեց, որ նրանք բոլորն էլ սխալ էին։
Հոբի ընկերները սխալ էին իրենց անհիմն մեղադրանքներում եւ տառապողի հանդեպ դաժան վերաբերմունքում։ Ազնիվ եղեք ձեր մտքում։ Երբևէ եղել է մարդուն նայելիս մտածեք տեսնես ինչ է արել։ Պետք է զգուշանանք։ Դա չի նշանակում, որ պատճառահետևանքային կապ գոյություն չունի։ Դա նշանակում է զգուշություն ցուցաբերել, որտեղ դու այդ մարդու կյանքի եւ իր ու Աստծո հարաբերությունների մասին ոչինչ չգիտես կամ գիտես նվազագույնը, ոչ Աստծո չափ։ Նրանց գլխավոր աստվածաբանական սխալն այն էր, որ թե պարգևը, թե պատիժը պետք է հասնեն մարդուն անմիջապես։ Հետևաբար երկրային հաջողության աստիճանը պետք է միշտ տեսանելիորեն համահունչ լինի հոգևոր արժանինքների հետ։ Նրանք պատկերացնում էին շատ պարզ բանաձևով հնազանդություն, օրհնություն, անհնազանդություն, պատիժ։ Իրենց սահմանումը բանաձևը հետևյալն էր։ Սակայն դա այդպես չէ, այլապես մահից հետո դատի հատուկ կարիք չէր լինի, բայց մենք տեսնում ենք, որ կա։ Հենց Հոբը սխալ էր, երբ կարծում էր, թե իրավունք ունի բողոքելու Աստծո որոշումների դեմ։ Հոբը թերագնահատում էր Աստծո իմաստության համընդգրկուն եւ բացարձակ կատարյալ բնույթը, ով երբեք անուշադրություն չի ունենում իր զավակների նկատմամբ։ 4. Աստված մոտենում է մեզ բացահայտելով իր ամենազորությունը։ Ոչ միայն աշխատանք է տանում մեր աստվածաբանության վրա, այլ նաեւ բացահայտում է իր ամենազորությունը 38-րդ գլխից 41-րդ համարներ 38-ից 41-րդ գլուխներում ենք սա տեսնում։ Հայտնի հրապարակախոս Քրիստոֆեր Մորլին ասել է. «Ես միլիոն հարցեր ունեի Աստծուն, բայց երբ հանդիպեցի նրան, դրանք բոլորը մոռացվեցին եւ անկարևոր թվացին»։ Նույնը պատահեց նաեւ Հոբի հետ։ Նա ուզում էր Աստծուն դատի կանչել եւ հարցեր տալ նրան, բայց գալիս է Աստված եւ ընդհակառակը ինքն է հարցեր տալիս Հոբին։ Հետաքրքիր է, որ Աստված չի հանգստացնում Հոբին, չի տալիս նրան բացատրություններ, չի քաջալերում, գլուխը չի շոյում, այլ պարզապես տալիս է Հոբին հասկանալ, թե ում հետ գործ ունի ինքը։ Անսահման իմաստուն, հոգատար եւ ամենազոր արարչի հետ։ Հաջորդ Աստված մոտենում է ապաշխարություն շնորհելով։ Աստված մոտենում է ապաշխարություն շնորհելով 42-րդ գլուխ 1-ից 9-րդ համարներում ենք տեսնում։ Երբ Հոբը գիտակցեց Աստծո ամենազորությունը, նա խոնարհվեց նրա առջև եւ ընդունեց, որ նախկինում սխալ էր դատում Աստծո մասին։ Կարդում եմ 42-2-րդ համարները. «Գիտեմ, որ ամեն բան կարող ես անել ու քո մտադրությունը չի կարելի շեղել»։ Տեսնում եք աստվածաբանության ինչ թռիչքաձև աճ գրանցեց։ Ինքնով է, որ խորհուրդն անգիտության պահի։ Իրոք խոսել եմ, բայց չեմ հասկացել, Հոբն է ասում։ Ինձ համար սքանչելի են եղել ու ես չեմ իմացել։ Հոբը ըստ էության կարծես ասաց Աստծուն. «Ես չեմ կարող պատասխանել բոլոր հարցերին։ Ամենը ինչ կարող եմ անել, դա փոշու եւ մոխրի մեջ ապաշխարելն է։ Ականջի լսելով լսել էի քո մասին, բայց հիմա աչքերս տեսնում են քեզ։ Դրա համար պատճառը, քանի որ տեսնում եմ քեզ, քանի որ ճանաչողությանս մեջ լուրջ վերելք եմ ապրել։ Դրա համար ինքս ինձ մերժում եմ եւ ապաշխարում եմ փոշու եւ մոխրի մեջ։ Ես քո մասին ականջով էի լսել, բայց հիմա աչքերս են տեսնում քեզ։ Դրա համար իմ անձը արհամարհում եմ եւ հողի ու մոխրի վրա զղջում»։ Հոբը հրաժարվեց իր իրավունքներից եւ ընդունեց Արարչի 100%-անոց իրավունքները իր կյանքի վրա։ Արդյունքում Հոբը կոչվեց Աստծո ծառա եւ դարձավ բարեխոս իր ընկերների համար։ Կարդում եմ 42-րդ գլուխ 7-ից 10-րդ համարները։ Հոբին այս խոսքերն ասելուց հետո Տերը Եղիփաս թեմանացուն ասաց. «Իմ բարկությունը բորբոքվել է քեզ վրա եւ քո երկու ընկերների վրա, որովհետեւ իմ մասին իմ ծառա Հոբի նման ուղիղ չխոսեցիք։ Ուրեմն հիմա ձեզ համար 7 զվարակ ու 7 խոյ առեք, իմ ծառա Հոբի մոտ գնացեք եւ ձեզ համար ողջակեզ մատուցեք, ու իմ ծառա Հոբը թող ձեզ համար աղոթի, որովհետեւ իր աղոթքն եմ ընդունում։
որպեսզի, լսեք, ձեզ ձեր անմտության համեմատ չհատուցվի։ Այսինքն Աստված կանխում է այն հնարավորությունը, որ կարող է պատժել նրանց։ Որովհետև իմ մասին իմ ծառա Հոբի նման ուղիղ չխոսեցիք։ Այն ժամանակ Եղիփաս Թեմանացին, Բաղդադ Սոքեցին ու Սոփար Նահամացին գնացին եւ արեցին ինչպես որ Տերն ասել էր իրենց։ Եվ Տերը Հոբի աղոթքն ընդունեց, Տերը Հոբի հարստությունը վերականգնեց, երբ նա իր ընկերների համար աղոթեց։ Տերը նաեւ Հոբի ամբողջ ունեցվածքը կրկնապատիկ ավելացրեց։ Այստեղ կարող եք նաեւ հերթականությունը նկատել։ Նախ աղոթք, որից հետո մեղքերի ներում սրանց եւ հետո նոր վերականգնում։ Սա նման է Հիսուսյանի խոսքերին, որ երբ կանգնում եք աղոթքի, ներեք, նախ առաջին։ Կիրառում, մի քանի կիրառություններ։ Խոսելով ուրիշների տառապանքների մասին, մենք ի տարբերություն Հոբի ընկերների պետք է շատ զգույշ լինենք մեր դատողություններում։ Երբեմն կյանքի որոշ խնդիրները բացատրելու բոլոր փորձերն անօգուտ են դառնում։ Բարեպաշտ մարդիկ կարող են տառապանքների ենթարկվել, իսկ ամբարիշտները կարող են բարգավաճել։ Հետևաբար չի կարելի դատել մարդու հոգևորության մասին ըստ նրա դժվարությունների կամ հաջողությունների։ Սա ուշադիր լսեք։ Քրիստոնյայի գլխավոր խնդիրը ցավից ազատվելը չէ, այլ Աստծուն հաճոյանալը, ցավի հանդեպ իր արձագանքով, փառաբանելով նրան բոլոր դժվարությունների մեջ։ Սա է պատշաճ արձագանքը հավատացյալի։ Մարդը չի կարող վիճել Աստծո հետ։ Որքան ավելի շատ են հավատացյալները ճանաչում Աստծո մեծությունը, այնքան ավելի խորն են գիտակցում իրենց մեղավորությունն ու անկարողությունը եւ ավելի շատ են սովորում վստահել Աստծուն։ Սա երկրորդ ճշմարտությունն էր։ Եվ վերջին, երրորդ ճշմարտությունը, որ պետք է հիշել տառապանքներում իմաստուն արձագանք տալու համար, հետեւյալն է. Աստված օրհնում է հավատարմությունը։ Աստված օրհնում է հավատարմությունը։ Երրորդ ճշմարտությունը, որը մենք պետք է հիշենք տառապանքների մեջ, այն է, որ Աստված օրհնում է հավատարմությունը։ Հակոբոսի թղթում Տերը կոչ է անում մեզ նայել երկու բանի՝ Հոբի համբերությանը եւ նրա կյանքի ավարտին։ Գրում է այսպես Հակոբոսը. «Դուք լսել եք Հոբի համբերության մասին եւ տեսել եք նրա վախճանը Տիրոջից, քանի որ Տերը խիստ ողորմած է եւ կարեկից»։ Հոբի պատմության ավարտը լի է Աստծո օրհնություններով։ Այն բանից հետո, երբ Աստված արդարացրեց նրան, ասվում է. «Եվ Տերը վերադարձրեց Հոբի կորուստը, երբ նա աղոթեց իր ընկերների համար, եւ Տերը Հոբին տվեց կրկնակի ավելին, քան նա ուներ նախկինում»։ Աստված կրկին վերականգնեց Հոբի ընտանիքը, տվեց նրան 10 երեխա, բազմապատկեց նրա ունեցվածքը եւ երկարակեցությամբ հագեցրեց նրա երկրային օրերը։ Սակայն մենք պետք է ճիշտ հասկանանք վերջին գլուխը, որ բարգավաճման ավետարան չքարոզենք։ Աստված առատորեն օրհնեց Հոբի վերջին օրերը, սակայն դա չի նշանակում, որ բոլոր տառապանքներն անցնում են, բոլոր խնդիրները լուծվում են եւ յուրաքանչյուր մարդ հետո երկար ու երջանիկ է ապրում։ Միշտ չէ, որ այդպես է լինում, սակայն ինչ էլ որ պատահի, վերջին գլուխը միշտ Աստված է գրում։ Եվ մի քանի կիրառություններ այստեղից։ Առաջին, Աստված կարող է օրհնել իր զավակների հավատարմությունը փորձություններում, տալով նրանց առողջություն, ընկերներ կամ հարստություն։ Սակայն չափազանց ուշադիր լսեք, ամենամեծ օրհնությունը Աստծուն ավելի լավ ճանաչելն է եւ նրա հետ մտերիմ հարաբերությունների մեջ լինելը։ Նույնիսկ այն ժամանակ, երբ Աստված հեռու է թվում, պետք է պահպանել հաստատակամությունը հավատի մեջ։ Տառապանքների մեջ հավատացյալը չպետք է թողնի Աստծուն, այլ ընդհակառակը պետք է մոտենա Աստծուն։ Տառապանքներում մխիթարությունը կախված է, սա էլ շատ ուշադիր, ոչ այնքան դրանց պատճառների ըմբռնումից, որքան Աստծո մեծության գիտակցումից։ Մեզ թող չթվա, որ տառապանքի մեջ երբ Աստված պատճառն ասի, դա մխիթարելու է մեզ։ Դա չի մխիթարելու մեզ։ Մխիթարությունը Աստծո հետ մտերմությունը եւ իրեն ճանաչելն է։ Ինչպես Հոբի պարագայում եղավ։ Տեսնում եք, ոչ մի բացատրություն չտվեց Աստված։ Չասած դու ինչու ես տառապում։
Պարզապես ցույց տվեց թե ով է ինքը։ Եվ Հոբի համար 7-րդային եւ 10-րդային էին արդեն իրեն հետաքրքրող եւ հուզող հարցեր, որտեղ նա բախվեց անսահման մեծ իմաստության։ Եվ այդ իմաստությունը ինչպես կարող է քո կյանքում թույլ տալ մի բան, որ կարծես մոռացած լիներ, ինչպես։ Դա նշանակում է, ինչպես երգի մեջ մենք ասացինք, Աստծո մտադրությունների դատավոր պետք է չլինենք։ Պետք է չշտապենք գնահատականներ տալ։ Պետք է սպասենք իր այդ խորը իմաստության իրականացմանը։ Վերջ-վերջո մենք ունենք մի ամենամեծ փաստը։ Մեր կյանքի բոլոր իրավիճակները Աստված ծառայեցնում է դեպի բարին, իսկ այդ բարին Քրիստոսն է։ Քրիստոսան նմանեցման է տանում։ Դա նշանակում է տվյալ իրավիճակում դու հղկվելու ես, կոփվելու ես, ինչ-որ աշխատանք է տանելու Աստված քո վրա, որ դու ավելի նմանվես Հիսուսին։ Տեսել եք քանդակագործն ինչպես է սկսում իր քանդակը։ Սկզբից անտաշ մեծ քար է, դրա մեջ ոչ մի պատկեր չի երևում։ Սկզբից ուժեղ հարվածներով մեծ կտորներ է գցում։ Հետո երբ արդեն մի փոքր պատկեր կա, սկսում է արդեն ավելի մանր գործիքով, ավելի դժվար եւ ցավոտ աշխատանքը։ Եվ վերջի այնտեղից դուրս է գալիս այդ անտաշ քարի միջից դուրս է գալիս մի հրաշալի պատկեր։ Եվ Աստված մեր կյանքում գործում է այդպես։ Դրա համար սա հիշեք, տառապանքներում մխիթարությունը կախված է ոչ այնքան դրանց պատճառների ըմբռնումից, որքան Աստծո մեծության գիտակցումից։ Տառապանքը կարող է ինտենսիվ լինել, սակայն այնի վերջո կավարտվի, եւ Աստված արդարին առատ օրհնություններ կտա։ Տառապանքներում համբերության համար անհրաժեշտ է նայել Աստծո զորությանն ու իմաստությանը։ Ոչ միայն զորությանը, այլ նաեւ իմաստությանը։ Հոբի ընկերների տեսակետը հանգեցնում է այն գաղափարին, որ ինչպես ամբողջ դժոխքը, այնպես էլ ամբողջ երկինքը մարդը ստանում է երկրային կյանքում։ Սակայն այս տեսակետը Աստվածաշնչի լույսի ներքո սխալ է։ Մենք պետք է հիշենք, որ մեր կյանքի ճշմարտացիությունը կամ սխալականությունը որոշվում է ոչ թե երկրային հաջողություններով, այլ ապագա երկնային դատաստանով։ Եվ վերջին, եթե նույնիսկ Աստված իր զավակներին չազատի տառապանքներից այստեղ, երկրի վրա, ապա նա դա կանի երկնքում։ Նա կգրի մեր կյանքի վերջին գլուխը։ Վերջին խոսքը նրանն է։ Ամեն։ Եկեք աղոթենք, ոտքի կանգնենք եւ խնդրենք մեր Տիրոջը, որ մեզ ուժ կարողություն տա մեր երկրային ընթացքի մեջ, որ այս հրաշալի օրինակները մեզ համար դառնան ուղեցույց, թե ինչպես մենք պետք է մեզ դրսևորենք դժվարությունների ու տառապանքների մեջ։ Տեր Հիսուս, մենք շնորհակալ ենք քեզ։ Շնորհակալ ենք քո ծառաների համար, մասնավոր Հոբի համար շնորհակալ ենք, որ թեկուզ այդ մեծ տառապանքներով նրան անցկացրեցիր, բայց օրհնյալ ճշմարտություններ թողեցիր մեզ, որոնք որ հույս ու մխիթարություն են մեզ համար, որտեղ որ մենք կարողանում ենք տեսնել քեզ, քո իմաստությունը, քո նպատակները, քո մտադրությունը։ Օգնիր, որ մենք կարողանանք ոչ միայն սրանք լսողներ լինեն, այլ նաև կատարողներ մեր կյանքում։ Աղոթում եմ քույրերիս ու եղբայրներիս համար եւ ամբողջ աշխարհում քո եկեղեցու ու քո զավակների համար։ Վստահ եմ, որ բոլորն էլ իրենց չափով ու ձևով անցնում են դժվարությունների ու տառապանքների միջով։ Աղոթում եմ, որ օգնես, որ նրանք իրենց պատշաճ կերպով պահեն այդ փորձության մեջ։ Երբեք ու երբեք քո մտադրությունների դատավորը չլինեն եւ կարողանան թեկուզ դժվարությամբ, բայց քեզ հաճելի լինել նույնիսկ տառապանքի ու դժվարության մեջ։ Եվ կարողանան ասել եւ Տերն է տվողը եւ Տերն է առնողը, օրհնյալ լինի Տիրոջ կամքը։ Մեզ օրեցօր ավելի կերտիր, մեզ ավելի զորացրու, մեզ ավելի նմանեցրու Քրիստոսին։ Եվ նաեւ ուզում ենք շնորհակալություն հայտնել մեր կյանքում մինչեւ այսօր եղած մեծ ու մեծ օրհնությունների համար, քո պաշտպանության համար, բազմակողմանի օգնության համար։ Որ եթե մենք հիմա կանք ապրում ու շնչում ենք, ինչպես կարդացինք, ոչ թե հետաքրքիր չենք սատանային, այլ որովհետև դու ես պաշտպանում մեզ։ Շնորհակալ ենք քո մշտական ներկայության համար մեր կյանքում, քո խոստումների համար, որը այո եւ ամեն են, եւ որոնք որ 100% ճշտությամբ կատարվել եւ կատարվում են։ Օգնիր ինձ ու քույր ու եղբայրներիս, լինենք երկրի վրա հավատարիմ քեզ նույնիսկ տառապանքներում։
եւ տրտունջի փոխարեն թող օրհնության խոսքեր բարձրանան երկինք, որոնք որ քեզ պատիվ ու փառք կբերեն, որովհետեւ միայն դու ես արժանի դրան, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, հիմա եւ միշտ եւ հավիտյանս, ամեն։